Երևանում կառուցվում է 23 կիլոմետրանոց ճանապարհային ցանց, այն լինելու է մայրաքաղաքի արևմտյան օղակաձև ճանապարհը։ Ակնկալվում է, որ ճանապարհի կառուցման արդյունքում կունենանք երթևեկության ժամկետի նվազում Երևանի հյուսիսից մինչև հարավ 40-ից 45 րոպեով։ Սաստիկ քամու պահին ճանապարհաշինարները շարունակում են աշխատանքը, նույնիսկ ծմրանն են աշխատել։ Կովիդը եւ պատերազմական իրավիճակը որոշակի չափով դանդաղացրել է աշխատանքը, բայց որակական առումով ոչինչ չի փոխվել։ Ըստ քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի ներկայացուցիչների, ցանցը պատրաստ կլինի այս տարվա աշնանը։ Ծրագրի իրականացման համար Ասիական զարգացման բանկից տրամադրվել է մոտ 96 միլիոն դոլար վարկ։ Ճանապարհի կառուցման ընթացքում իրականացվել է 8 սանտիմետր հաստությամբ սև խճի շերտ, 7 սանտիմետր ներքին շերտ եւ 5 սանտիմետր վերին շերտ է իրականացվել։ Այդ ճանապարհները ներառում են Արշակունյաց, Շիրակ Արտաշատի խճուղի հանգույցը, որը արդեն իսկ կառուցված է, Դավիթ Հաշեն աշտարակ ճանապարհահատվածը, որը ևս կառուցված է, եւ ես երկու ճանապարհային հատվածներ, որոնք գտնվում են կառուցման փուլում։ Դրանք են Արգաման Շիրակ ճանապարհահատվածը եւ Բաբաջանյան աշտարակ ճանապարհահատվածը։ Ճանապարհի կառուցման ժամկետները շեղվել են նաև հանրային գերակշռ համարվող գոտու տարածքների օտարման հետ կապված, որը վերաբերվում է Բաբաջանյան աշտարակ հատվածին։ Ունենք մեկ դատական հայց, որը մոտ արդեն 4, եթե ոչ ավել տարի գտնվում է դատական process-ում, տարբերապես 60 մետր հատվածում շինարարություն չեն կարողանում մեկնարկել դատական process-ով պայմանավորված։ Հայաստանի համար առաջնահերթ է մնում 550 կիլոմետր երկարությամբ ձգվող հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի կառուցումը, այն կընդլայնի տրանս-եվրոպական տրանսպորտային ցանցը եւ Հայաստանի ողջ երկայնքով կապ կապահովի Իրանից դեպի Վրաստան։ Հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի իրականացումը 5 տրանշով է։ Առաջին տրանշի վարկային համաձայնագիրը կնքվել է 2009 թվականի հոկտեմբերի 12-ին։ Առաջին տրանշի աշխատանքները, ինչպես գիտեք, ավարտված են եւ ճանապարհը դեռևս 2016 թվականին հանձնվել է շահագործման։ Ծրագրի իրականացման համար պայմանագրեր են կնքվել Ասիական զարգացման, Եվրոպական ներդրումային բանկի եւ Եվրասիական զարգացման բանկի հետ։ Սյունիքի մարզն ընդգրկող հարավային հատվածի համար շուրջ 600 միլիոն եվրո է տրամադրելու նաեւ Եվրամիությունը։ Այս պահին նախատեսում ենք ավարտել տրանշ 3-ի համար Թալինից մինչև Գյումրի հատվածը ամբողջությամբ 2023 թվականի վերջ, աշտարակից մինչև Թալին հատվածը տրանշ 2-ը նույնպես մինչև 2023 թվականի վերջ, Սիսիանից մինչև Քաջարան հատվածի համար նախատեսված է 6 տարի ներառել նաև թունելի շինարարությունը։ Իսկ նախնական ծրագրով երբ է նախատեսված եղել ավարտին հասցնել հյուսիս-հարավի կառուցումը։ Դժվար է այդ հարցին պատասխանել, քանի որ ամբողջական հատվածի համար երբևիցե ֆինանսավորում հստակ չի եղել։ Մայրուղին կառուցվում է արդեն 13 տարի, բայց դեռևս կա ֆինանսավորման խնդիր տրանշ 4-ի համար մասնակի, տրանշ 5-ի համար ամբողջովին։ Հյուսիս-հարավ մայրուղու կառուցումը կապվում է մի շարք ֆինանսական եւ կոռուպցիոն չարաշահումների հետ։ Ծրագրին առնչվող քրեական գործերով քննությունը շարունակվում է։ Դավիթ Լևոնյան, Մուշեղ Սիմոնյան, Ռեգիոն 5+